Այսօր ես որոշել եմ իմ մարզումը անցկացնել մեր ընկեր Արտյոմ Սոլոյանի հետ։ Արտյոմ Սոլոյանը հետաքրքիր ճանապարհ անցած մարդ է։ Ծնվելով, մեծանալով Տաշիրում, նա հնարավորություն է ստացել ինչ-որ տարիքում մեկնի Հայաստանից դուրս եռամարտի առաջնության։ Գիտեք ինչ արդյունք ենք ունեցել։ 10 տարի անընդմեջ աշխարհի եռամարտի չեմպիոնը նա է։ 10 տարի անընդմեջ։ Ինչ է դա ցույց տալիս, որ մեր ազգը ունի մեծ պոտենցիալ բոլոր ոլորտներում։ Միայն մեր մարզասրահում այստեղ մենք տեսանք 7 մարզվողից, որ մեկը Վրաստանի չեմպիոն էր, մեկը Պարսկաստանի միջազգային մրցույթի հաղթող եւ նաեւ մեր Արտյոմը աշխարհի տասնակի չեմպիոն։ Բոլոր համայնքներում մենք ունենք ուժեղ տղամարդիկ, ուժեղ երիտասարդներ, ովքեր իրենց պոտենցիալը չեն իրացրել դեռ, թե սպորտի մեջ, թե կրթության մեջ, թե յուրաքանչյուր ոլորտում։ Եվ ուժեղ երկիրը դա այն երկիրն է, որը հնարավորություն է տալիս իր բոլոր քաղաքացիներին իրենց պոտենցիալը ամբողջությամբ ներկայացնեն։ Եթե Արտյոմի նման տղամարդուն հնարավորություն չտրվեր դուրս գալ Հայաստանից դուրս, նա չէր կարողանա աշխարհին ցույց տալ, որ Հայաստանում մի գյուղում կա եռամարտի աշխարհի տասնակի չեմպիոն։ Այդպես էլ մեր յուրաքանչյուր համայնքում մենք ունենք հզոր ուժեղ մարդիկ, ովքեր վաղը ցույց են տալու, թե տարածաշրջանի ամենաուժեղ ազգը որ ազգն է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։